Լաբորատորիաները եղել են տարբեր հարկերում, հիմա բոլորը արդեն մի հարկում են, նաև կան նոր ստեղծված լաբորատորիաներ, ստեղծվել է այս օպտիկայի ֆոտոնիկայի կենտրոն ընդհանուր կենտրոնն է ստեղծվել ու դրա մեջ էլ նաև օպտիկական միկրոհամակարգերի մշակման ու հետազոտության լաբորատորիա։ Այստեղ սեմինարների նաև դասապրոցես է լինում ու հիմա արդեն մեր պրոֆեսորն է, պարոն վարչապետ։ Հիմնականում հեռուձյուրեղների լաբորատորիան է։ Ինչպես է ձևակերպվում այն հարցը և ով է ձևակերպում այն հարցը, որը պիտի հետազոտվի։ Հիմա պարզ է, որ միշտ եղել է թեման, բայց հիմա կոնկրետ հետազոտությունը իրենք հետազոտողներն են հիմնականում որոշում։ Որ հարցի պատասխանն ենք ուզում գտնել, այդ հարցը ով է ձևակերպում, գրանտային թեմաները, Այդ պրոցեսը, պարոն վարչապետ, հիմնականում ներքևից վերև է լինում, այսինքն գիտնականները իրենց գիտական արդյունքների հիման վրա բանը, ծրագիրը գրում են ու օրինագիտության կոմիտեում քննարկում է, գրախոսների և այլն որոշում է։ Այսինքն միայն այդ ուղղությամբ իսկ լինում է այդպիսի թեմա, որ բարձրագույն կրթության գիտության կոմիտեն ասում, որ ես հայտարարում եմ դրամաշնորհ այս թեմայով, այս թեման հետազոտել։ Տարի առաջի անգամ ունենալու ենք նման մրցաշխատելու գերատեսչության ներկայացուցիչների գիտնականների հետ և առանձնացրել ենք թեմաների վերնագրեր, որոնք հենց պետության կարիքներից են, պետության կարիքների բավարարելու համար։ Նախաձեռնությունը կամ նախնական միտքը գիտնականներից է։ Չէ, գերատեսչություններից է։ Գերատեսչությունները տվել են թեմաները, գիտնականների հետ պարզապես այդ թեմաների վերնագրերը գիտական թեմայի վերնագրի տեսքի են բերել, և հիմա մրցույթը հանել ենք։ Իսկ մենք այդպիսի մտքեր ունենք, որ մենք նաև փորձենք տնտեսությունից հավաքել հարցեր և այդ կամուրջը, չնայած ենթադրում եմ, որ նախարարություններն էլ գերատեսչությունները իրանց հերթին էլի տնտեսությունից են վերցնում, բայց նաև ուղիղ կապը, որպեսզի նաև իրական տնտեսությունը գիտության ֆինանսավորման իր մոտիվացիան գտնի և տեսնի, որ ինքը կարող է սկսած ամենապարզ արդյունավետության բարձրացման ուղղությամբ ներդրում անել և հավատա, որ Հայաստանում կա այդ գիտական ներուժը, որ իրան կօգնի այդ հարցի պատասխանը գտնել։ Պարոն վարչապետ, հիմա օրինակ PMI Science-ը մաթեմատիկներին բավականին հետազոտություններ պատվիրում է, Synopsys-ը ֆիզիկներին է, կա համագործակցությունը, բայց ավելի մեծ մասշտաբով համաձայն եմ, որ tech transfer office-ների գաղափարը պետք է առաջ տանենք, որը կոմիտեն աշխատում է այդ ուղղությամբ, որ tech transfer-ներ լինեն, այսինքն գիտական արդյունքը դեպի տնտեսություն, տնտեսությունը իր հերթին պատվեր իջեցնի դեպի գիտություն։ Այստեղ ուսումնական հատված է հիմնականում։ Պարոն վարչապետ, վերջին 3 տարում Համալսարանում կառուցել են 25 ուսումնական լաբորատորիա, լրիվ նոր, 25 մեր գումարից և 18 գիտական։ Անհամար արդյունք է։ Քիմիան, որ հիմա չենք այսօր այցելելու, բայց եթե քիմիան որ մտնեք, կտեսնեք ինչ պայմաններ են ստեղծվել քիմիայում, ուղղակի այն ամենաբարձր ստանդարտներով։ Այստեղ նոր մետանյութերի հետազոտությամբ են զբաղվում, նոր տեսակի նյութերի, որոնք բնության մեջ չեն հանդիպում, ու դրանց տեխնոլոգիական կիրառությունները շատ լայն են, սկսած համակարգչային նոր տրանզիստորներից, վերջացրած նոր օպտիկական հատկություններով նյութերի ստեղծման և այլն։ Այս սարքը բավական թանկարժեք սարք է, էլի վերջերս է ձեռք բերվել գիտության կոմիտեի միջոցներով։ Եվ միանգամից կապված է համակարգչի հետ, այսինքն միանգամից արդյունքները գրաֆիկների։ Ասում են տարածաշրջանում չկա այս սարքը։ We should dock the materials with some fluorescent dyes, because this is a fluorescent confocal microscope, which Կարևոր հատկությունից նրա այնն է, որ եռաչափ է կարողանում կառուցվածքները ստանալ։ Այստեղ հիմնականում օպտիկա, լազերներ, Բարև ձեզ։ Մենք այստեղ ունենք տարբեր հետազոտական ուղղություններ, փնջերի կառավարման, օպտիկական հաշվարկման, իրանք հիմնականում մեծ մասը հեռանկարային տեխնոլոգիաների նպատակով է, որպեսզի ուղղված են ապագայի տեխնոլոգիաների, փնջերի կառավարման, ազդանշանների մշակման, օպտիկական համակարգիչների ստեղծման ուղղությամբ։ Ներողություն, այսինքն և ուսանողներ են, և Հա, Այսինքն ուսանողներ այն առումով, որ մագիստրատուրայի բակալավրի վերջի կուրսի ուսանողները կարող են դիմել մեր լաբորատորիային կամ կենտրոնի մյուս լաբորատորիաներին, որ զբաղվեն հետազոտությամբ, իրենց մագիստրոսական կամ բակալավրի թեզերը գրեն։ Ուզում եմ հասկանամ, սրանք նոր ստեղծված հնարավորություններ են, այսինքն կամ զարգացող հնարավորություններ են, որը նախկինում կամ չենք ունեցել, կամ մասամբ ենք ունեցել։ Սրանք բոլորը նոր ձեռք բերված սարքեր են, իրանք բավարարում են միջազգային մակարդակի օպտիկայի լաբորատորիայի սարքերին, օրինակ այս սեղանը ինքը 1 տոննայի չափ է, բերել այստեղ հասցրել, որտեղ ինքը հատուկ ստաբիլություն է ապահովում, տակը օդի պնևմատիկ համակարգ կա, որ վիբրացիաներից պահում։ Այսինքն այս սարքավորումները նաև մեզ թույլ են տալիս ինտեգրվել միջազգային գիտական ցանցին։ Արդեն ինտեգրված ենք, որտեղ նաև բոլոր ծրագրերի պարտադիր պայմաններ, դրսից կոլաբորատորներ շատ բարձր որակի։ Պարոն վարչապետ, սա ոչ նոր սարք է, ուրեմն Ինկուբատոր, որը արժի, երբ որ հենց արտադրող է թերմոընկերությունը, ինքն է մեր ներքին մրցույթին մասնակցում, մատակարար չի եղել։ Այսինքն և ավելացված արժեքի հարց չկա, և շահույթ չկա։ Այսինքն սա բյուջետային ծրագրերով է։ Բյուջետային ծրագրով է մեր կապիտալ ծախսերի։ Իսկ միայն սա, թե նաև նախկինները, որ Ահագին կային, ինչ որ ասում են կոմիտե, իրականում դա այդ մեր ծրագիրն է։ Ամենաթանկանող սարքերը պետության կողմից։ Բայց Բայց նորմալ է, փոքր բաներն է, սիներգիա է, ինչքան մեծերը։ Այսինքն մենք այն որ կառավարության նիստերում ասում ենք, այսքան հիմա նաև բյուջե կատարման հաշվետվությունն է, չէ՞, քննարկելու, այսքան էս, այսքան էս, հենց իրանց մասին։ Վարչապետ, անցյալ տարի 440 միջազգային գրախոսվող հոդվածից այս տարի հասանք համարյա 700-ին մոտեցանք։ Դա բացարձակ ռեկորդ է։ Դրանք այդ վարկանիշավորման, վարկանիշավորման, այո։ Բայց այդ հնարավոր է նաև այդ սարքերի չլիներ այս ամբողջ, հա, չէ, չլիներ այս սարքերը, այսքան ներդրումը պետության, այդ արդյունքը չէր լինի։ Վերջին 2 տարվա մեջ 50%-ով ավելացել է դիմորդների քանակը։ Դրան զուգահեռ մեկ Ներողություն, 50% ավելացել է դարձել ինչքան։ 47-ից 69 դիմորդ։ Բավական, մենք ունենք 60 տեղ ներկայիս, որոնցից 40 անվճար, 20-ը վճարովի, 69 դիմորդ ունենք ու սովորաբար թափուր տեղեր, այսինքն 2 տարի ընդհանրապես չունենք ռեգրադացիա։ Դրան զուգահեռ երկու կրթական ծրագիր, մեկը մագիստրատուրայում, մեկը բակալավրիատում, միջազգային հավատարմագրում անցել գերմանական ասին կազմակերպության կողմից։ Սա մեր լաբորատորիան է գիտական։ Ի դեպ, վերջին 3 տարվա մեջ մոտ 1 միլիարդ 500 միլիոն դրամի սարք սարքավորում է եկել մեր ֆակուլտետ։ Ու այս պահին գործող դրամաշնորհների քանակը էլի 1 միլիարդ 500 միլիոն։ Այսինքն, իհարկե 3 տարանոց, 5 տարանոց, բայց մեր ֆակուլտետը շատ գերակտիվ վիճակում։ 50-ից ավել միշտ դրամաշնորհ ունենք։ Ուսանողների քանակը մոտ 300 բակալավր, 100 մագիստրոս և 23, 24 ասպիրանտներ և հայցերներ։ Այսինքն, այս ձև բան, այդ կարգի ակտիվություն ոչ մի տեղ չկա։ Տարբեր սարքավորումներ Գիտության կոմիտեի կողմից տրվել և տարբեր հետազոտություններ արվում տարբեր թափոններից, որտեղ հիմա շատ արդի է թափոնների կառավարումը ճիշտ ձևով, այո, էլեկտրական Մարենց էլեկտրական։ Դե կան մանդրներ, որոնք որ ապսոլյուտության կատարվում են, բայց հիմա այստեղ կան հատուկ ֆերմենտներ, որը գեներացնում են էլեկտրական շարժում է, ուղղակի սրանք դեռ փոքր մասշտաբի են։ Աշխատանքային վիճակի լավագույն օրինակը վերջին 2 տարվա մեջ ՄԳШ միջազգային գիտական շտեմարաններում տպագրված հոդվածների քանակը 2.5 անգամ ավելացել է։ Այսինքն 59-ից դարձել է 149։ Web of Science, Scopus և այլն, որտեղ այս պահի դրությամբ գնահատման համար ամենալավագույն օբյեկտիվ ցուցանիշ է դրսում բարձր որակի ժուրնալներում, ամսագրերում տպագրվել է։ Սա արդեն ամբողջությամբ բարձրագույն կրթության և գիտության կոմիտեի կողմից ֆինանսավորված լաբորատորիա է, սարքերը։ Այստեղ նոր դրամաշնորհն է ամրապնդման։ Հիմա այստեղ համալսարան ամբողջությամբ վերանորոգումը ինքն է կատարել, փորձ կգնում է եւ այս ենթակառուցվածքի օդափոխության եւ այլն, բայց սարքավորումների եւ կառույցը եւ մնացած ամեն ինչը կոմիտեի եւ տարբեր դրամաշնորհների միջոցով էլի բավականին այսպես ունենք լավ սարքավորումներ։ Այստեղ կարող եք տեսնել տեղադրված է կենսասենսորներ, որոնք ավտոմատ ձևով չափում են այս մանրասնկերի աճը ու այդ տարբեր արգելակիչները ինչպես կարող են ճնշել դա, որը կարող է կիրառվել օրինակ այդ արտադրությունները խթանելու համար եւ այստեղ համակարգչը հետևում ենք իրենց աճը, ինչպես նաև այստեղ կարող ենք որոշել նրանց կենսունակության փոփոխությունները։ Լաբորատորիան գտնվում է լաբորատորիան, որը հիմնականում զբաղվում է հացկերային բջիջների ուսումնասիրությամբ։ Լաբորատորիան անցած տարի հոկտեմբերին է կառուցվել ամբողջովին Երևանի պետական համալսարանի միջոցներով, իսկ այս սարքեր սարքավորումները դրանք Բարձրագույն գիտության գիտական կոմիտեի կողմից տրամադրված սարքերի ու սարքավորումների արդիականացման այդ դրամաշնորհի շրջանակում են եւ կարողանացած սարքերը նոյեմբերից եւ բայց արդեն անգամ ունենք հոդվածներում ներառված աշխատանքներ եւ նախորդ տարվա այս փուլի, հա, այս շրջանի համապատասխան կարող եմ ասել, որ երկու անգամ բարձրացել է տպագրության քանակը ընդհանուր լաբորատորիայում, որտեղ որ այո, իսկ 24-ին արդեն տեղադրվեց։ Այստեղ ասենք օրինակ մեզ հետաքրքրում է մետաստազի, բորբոքային պրոցեսների մասնակից միացություններ, մենք հենց բջջի ներսում մոլեկուլային մակարդակով կարողանում ենք ներկել, հա, ֆլուորեսցենտային ներկերը, ներկում ենք եւ այդ կոմպոնենտները, եթե ինտենսիվությունը բարձր է, ուրեմն շատ է։ Տալիս ենք դեղը, ինչքան նվազեց, այդքան ուրեմն կարողանում ենք դրսևորել այդ ազդեցությունը։